Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչպես կարող եք պատկերացնել, մենք սրանով ստացան նոր գործընթաց ենք նախաձեռնում։ Առաջիկա օրերին այս գործընթացին կներգրավեն ամենահավանականությամբ նորանոր անհատներ, նորանոր կազմակերպություններ։ Մենք որևէ կերպ չենք պատկերացնում, որ սա մի որևէ առանձին կազմակերպության մենաշնոր պետք է լինի, ենթակառակ։ Բոլոր իրապես ազգային ուժերը և անհատները, որոնք զգում են այն վտանգները, որոնք գալիս են այս այսպես կոչված սահմանադրական փոփոխության բարեփոխում բառը, չեմ կարող արտասանել սահմանադրական փոփոխության գործընթացից, նրանց համար մենք բաց հրավեր ունենք միասին նստելու, քննարկելու, խորտացելու և մեր ուժերը իմի բերելու, որպեսզի մենք կարողանանք օծը բնում խեղդել։ Օծը բնում, որովհետև սա իսկապես թունավոր օծ է, որի խայթունից մեր ազգը կարող է մահանալ ընդհանրապես։ Այդ օծը պետք է բնում խեղդվի, և դրանում մենք նաև ակնկալում ենք ձեր շարունակական աջակցությունը։ Շնորհակալություն։